Մալականները ցեղասպանությունից առաջ այս օրերին իմ այդ գրքի վրա են աշխատում աշխարհի երջանկագույն մարդիկ գիրքը գնում են Կարսի Կարակալա գյուղը որ այսօրվա Սևաբերդն է եւ Սևաբերդցները Աբովյանում են տեղափոխվել են այդ գյուղը Աբովյան եւ ասում են որ պետք է ցեղասպանություն լինի պետք է ապաշխարեք եւ այնտեղ մի հայ կար ինչ էր անունը Շաքարյանի պապն էր կարծեմ հա որ որ ընդունեց իրանց, բայց ասես դե լավ հիմա նայեց ամենամեծ պարարտ զվարակը որ կար, աշկը կույր էր։ Դե լավ ասեց հիմա ով է իմանալու։ Ինքը չէր հավատում որ տենց բաներ կարա լինի, չէր հավատում որ իրանք Աստծո խոսքն է, հյուրա ռուսներ են եկել են հյուրասիրել։ Ասում է մորթեց այդ կույր գլուխը ցցելի տարավ պահեց հարդի մեջ, որ ոչ ոք չտեսնի։ Մեկ էլ ասում նստած որ պետք է վեր այդ օրհնությունը ընդունեին խաշնաման ուտեին իրանց առաջնորդ հովիվը կանգնեց ասաց մի րոպե ասում վեր կացավ գնաց մտավ գում պարկը ձեռին եկավ ասում պապս դողաց ասում պարկը վերցեց շուրտվեց այդ մի աչկանի գլուխը անցավ ներքև ասաց այսպես էս Աստծուն պատիվ տալիս ասում պապս հենց այդ դեպքից հետո ապաշխարեց Մեր Աստված լավագույնին է արժանի, մեր Աստված լավագույնն է ուզում։